Ford Range Rover Evoque մակնիշի ավտոմեքենաներ, ավելի քան 600 միլիոն, Vivaro։ Բարի օր, շարունակում ենք աշխատանքը առաջին լրատվականի եթերում։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 134-ով, հասնելով 2066-ի, գրանցվել է մահվան ևս 2 դեպք, հայտնում է Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման կենտրոնը։ Հիվանդությունից բուժվածների թիվն էլ ավելացել է 29-ով ու հասել 929-ի։ Մահվան նոր դեպքերի վերաբերյալ Առողջապահության նախարարության մամուլի քարտուղար Ալինա Նիկողոսյանը հայտնում է, որ բուժառուները եղել են 69 եւ 47 տարեկան, վերջինս ունեցել է ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով, կորոնավիրուսային հիվանդությունից տվյալ պահին Հայաստանում բուժում է ստանում 1103 մարդ, մահացածների ընդհանուր թիվը 32-ն է, կորոնավիրուսով վարակված ևս 2 մարդ ըստ Առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Այսօր կառավարության նիստի ժամանակ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հայտարարել է, որ Հայաստանը կարող է անցնել ասիմպտոմ հիվանդներին չհոսպիտալացնելու ռազմավարությանը։ Տաղավարում է Մուրացան համալսարանական հիվանդանոցի մանկաբուժական կլինիկայի ղեկավար Մարի Դարակչյանը։ Բարի օր։ Բարև ձեզ։ Նախարար Թորոսյանը այսօր կառավարության նիստի ժամանակ նաև նշեց, որ այսպես կարող ենք այս տեմպերով դիմակայել ևս 5-6 օր։ Ինչպես այնց ենթադրում, այսինքն անցնում ենք ասիմպտոմ հիվանդներին չհոսպիտալացնելու տարբերակին, էլ ինչ տարբերակներ կարող են լինել այս դեպքում։ Իհարկե այդ հարցը ավելի լավ կլիներ ուղղել իրեն, ես կարող եմ միայն ենթադրություն անել, որ այս տեմպերով ինչով վերջին օրերին ունենք ախտորոշված թվերի բարձրացում եւ նաեւ այն սահմանափակումների նվազումը, որը ենթադրվում է, որ պիտի իրականացվի մոտակա օրերի ընթացքում փուլ առ փուլ, կբերի բնականաբար վարակի ավելի լայն տարածման եւ հետեւապես այն նախնական մարտավարությունը, որը որդեգրված էր նախարարության կողմից, այսինքն գնալ բոլոր հիվանդների հետևից եւ գտնել բոլոր կոնտակտավորներին մեկուսացնել, այլևս ուղղակի ենթադրում եմ տեղերի սահմանափակ լինելու պատճառով այլևս հնարավոր չի լինի անել եւ ինչքան որ հիշում եմ վերջի թվերից, որոնց որ ես ծանոթացել եմ ինտերնետ տիրույթից, մոտ 2000 էր կարծես մահճակալների քանակը, որը նախատեսված էր, որոնք պիտի այսպես զբաղված լինեին կորոնավիրուսով հիվանդներին, մենք արդեն հատել ենք 50%-ի սահմանը եւ եթե այսպիսի ավելացում ունենանք, ապա կգա մի պահ, որ բնականաբար ասիմպտոմատիկ կամ բուժման կարիք չունեցող հիվանդները արդեն չեն մեկուսացվի, այլ կուղարկվեն տուն համապատասխան ցուցումներ տալով, ինչպես լինում է շատ այլ շնչառական վարակների դեպքում։ Այստեղ խնդիրը այլ է, որ քանի որ մենք չգիտենք, երբ նրանք կդառնան ավելի ծանր եւ երբ կարիք կունենան արդեն հիվանդանոցային բուժման եւ որ փուլում կհասնեն հիվանդանոց, այստեղ իհարկե պետք է կարծում եմ, ենթադրում եմ, որ լավ կլինի ներգրավել արդեն պոլիկլինիկայի ուժերը, որոնք կկարողանան վերահսկողություն իրականացնել տեղում, քանի որ ըստ միջազգային տարբեր երկրներից եկող նորությունների հենց բարձր այդ ինտենսիվ թերապիայի ծանրաբեռնվածությունը եկել է նրանից, որ մարդիկ արդեն ավելի վերջի ծայրահեղ փուլերում են հասել հիվանդանոց, քանի որ հիվանդության ընթացքը այնպիսին է լինում, որ մարդու ինքնազգացողությունը եւ թոքերի ախտահարումը միշտ չէ, որ իրար առաջին օրերի ընթացքում այսպես շատ ակնհայտ կապ է լինում նրանց միջև եւ հետեւապես երբ արդեն մարդու մոտ սկսվում է շնչառական անբավարարության կլինիկան, թոքերը լինում են բավականին շատ ախտահարված եւ հետեւապես արդեն այդ հիվանդը գալիս է եւ անմիջապես գնում է ինտենսիվ թերապիայի բաժին, ոչ թե սովորական բաժնում։ Ենթադրություն ունեմ, դա իհարկե միայն իմ ենթադրությունը է, որ հետևում եմ այս ընթացքին, որ մեր բավականին բարվոք ելքերի մեծաթվությունը հենց պայմանավորված է նրանով, որ մեր բոլոր հիվանդները եղել են բժիշկների ամենօրյա հսկողության տակ եւ ամենօրյա առավոտյան շրջայցերի ժամանակ գնահատվել է նրանց վիճակը եւ մի փոքր կասկածների դեպքում արդեն բուժումը ինտենսիվացվել է, որքանով կլինի այդ հնարավորությունը այն հիվանդների մոտ, որոնք տանն են, քանի որ մենք կանխատեսելի գործիքներ չունենք կանխատեսման համար, թե որ հիվանդի մոտ ինչ ընթացքով կգնա հիվանդությունը, այստեղ կարող ենք բաց թողել, չասենք, բայց ավելի ուշ փուլում
հասնեն նրանք բուժօգնության։ Լավ, եթե մարդիկ ասիմպտոմ են եւ մնալու են տանը, այս դեպքում նրանց խնամքի հետ կապված որոշակի հարցեր են առաջանում, նկատի ունեմ, էլի մեծանում է հավանականությունը, որ տվյալ անձը կվարակի ընտանիքի անդամներին եւ այլն։ Շատ վաղուց արդեն իսկ որոշ երկրներ անգամ ունեն հրապարակած ուղեցույցներ եւ WHO-ն էլ ունի հրապարակած ուղեցույց, ինչպես պետք է լինի խնամքը հիվանդի, որը տան պայմաններում է գտնվում, եւ այստեղ նորից պետք է զուգահեռաբար ակտիվացվեն այս փուլում նորից իմ սուբյեկտիվ կարծիքն է աշխատանքները հասարակության հետ, ինչպես տեղեկատվական բնույթի աշխատանքները, որովհետև այս պահին, եթե արդեն իսկ մենք անցել ենք այն փուլին, որ թողում ենք այսպես հիվանդությունը իր բնականon ընթացքով ընթանա եւ բուժելու ենք միայն այն հիվանդներին, որոնք իրոք կարիք ունեն հիվանդանոցային բուժման եւ միայն այս խմբի հետևից են գնալու, այսպես ասած, այս դեպքում պիտի հասարակությունը իր զգոնությունը չթույլատնի ամեն դեպքում, քանի որ նույն ռիսկերը ինչ որ կար, երբ ունեինք 10 հիվանդ, շատ ավելի մեծ են, երբ ունենք 1000 հիվանդ։ Եվ շատ ավելի կմեծանան, եթե այդ թիվը օրինակ շատ ավելի արագ սկսի ավելանալ։ Գումարած իհարկե մյուս հիվանդանոցներում բուժանձնակազմի անվտանգության հարցն է այստեղ կանգնում եւ դա էլ է շատ կարևոր խումբ, այսինքն եթե այսպես ընդհանուր նայենք, մի քանի խմբեր կան, դա հասարակության խոցելի խմբերն են, ընդհանուր աշխատանք հասարակության բոլոր շերտերի հետ եւ բուժաշխատողների նկատմամբ յուրահատուկ ավելի խիստ, ավելի հոգատար վերաբերմունք, որպեսզի նրանք հանկարծ չվարակվեն, որովհետեւ հակառակ դեպքում այստեղ փոխարինելու տարբերակները շատ սահմանափակ են այս դաշտում։ Ես մեջ բերեմ BBC հոդվածից մի հատված, որտեղ նշվում է, որ նոր կորոնավիրուսը կարող է ներթափանցել ուղեղ, ազդել նյարդային համակարգի վրա, առաջացնել ստամոքսաղիքային տրակտի հիվանդություններ, սրտի խնդիրներ, արյան մակարդման խանգարումներ եւ այլ բարդություններ, եւ այսօրվա մեր վիճակագրության հրապարակման մեջ նշվում է, որ մահացածների ընդհանուր թիվը 32 է, կորոնավիրուսով վարակված եւս 2 մարդ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Եթե մենք չենք իրականացնում նաև դիահերձում այս վարակի դեպքում, ապա մենք ինչպես կարող ենք իմանալ այս մարդը կորոնավիրուսից մահացավ, թե այլ խնդիրներ դրանից մահացավ, չէ՞ որ եթե մարդն ունի կորոնավիրուս եւ մահանում է, պարտադիր չէ որ դրա մահվան պատճառը լինի կորոնավիրուսը, այստեղ նկատի ունեմ վիճակագրության հետ կապված մենք լուրջ խնդիրներ ենք ունենում։ Համաձայն եմ եւ միայն մեր երկրում չէ այդ խնդիրը, կարծում եմ բոլոր այն երկրները, որոնք ընտրել են այդ ճանապարհը չդիահերձման, իսկ գիտեք, որ մենք ունենք այդպիսի արդեն օրենք, նման ախտորոշում կամ առնվազն վիրուսի առկայությունը, եթե հաստատված է մարդու մոտ եւ մահ է վրա հասնում ինչ-ինչ պատճառներով, ապա նրանք չեն դիահերձվում, չգիտեմ ինչքանով է բացառություն կազմում այն դեպքերը, երբ օրինակ դատաբժշկական եզրակացության կարիք կա, գուցե այս դեպքում ինչ-որ բացառություններ արվում են, բայց կոնկրետ չեմ կարող ասել, եւ իհարկե մենք ունենք կլինիկական ախտորոշում, ունենք մահվան պահին դրվող ախտորոշում, ինչն էր պատճառը, ինչից էինք բուժում եւ ինչի պատճառով մահացավ հիվանդը, բայց ի վերջո ես պիտի համաձայնեմ ձեզ հետ, որ միայն հերձումից հետո եւ ոչ միայն այսպես մակրոսկոպիկ նայելու հետևանքով, այլև նաեւ միկրոսկոպիկ հետազոտման հետևանքով են դրվում վերջնական ախտորոշումները եւ այստեղ խոսելը մի փոքր ինչից մահացավ դժվարն եմ ասել, ինչպես են իրենք տարանջատել։ Գուցե շատ հստակ այլ պատճառ է եղել, ասենք, եթե մարդը հրազենային ինչ-որ վնասվածքից մահանում է, բայց զուգահեռ հայտնաբերվում է կորոնավիրուս, ենթադրվում է, որ այստեղ պարզ է մահվան պատճառը կորոնավիրուսը չի եղել, բայց սա շատ ակնհայտ, այսպես մի քիչ ծայրահեղականացված դեպք եմ ներկայացնում, իսկ քանի որ գիտենք, որ ինքը նույն այս վիրուսը ախտարում է տարբեր օրգան համակարգեր, այս դեպքում հստակ ասել նույն այդ սրտամկանի ինֆարկտը իրոք հրահրված էր վիրուսով, թե մարդու ուներ արդեն քրոնիկ սրտի իշեմիկ հիվանդություն եւ պատճառը դարձավ սա, արդեն իհարկե դժվար է դիֆերենցիալ։ Այո, հարցը ոչ միայն մեզ մոտ է ակտուալ, նաև Միացյալ Նահանգներում եւս այնտեղ անգամ որոշակի բողոքի ակցիաներ էին կազմակերպվում, որովհետեւ շատերը պնդում էին, որ բոլոր մահացածներին գրեթե նույն պատճառաբանությունն էին նշում, թե կորոնավիրուս եւ վերջ, եւ այստեղ շատերը արդեն սկսել էին թերահավատորեն մոտենալ։ Ինչևէ կորոնավիրուսի հետ կապված տեսեք, մենք գնում ենք
Սահմանափակումների թուլացման եւ տնտեսական գործունեության գրեթե բոլոր ոլորտները արդեն առաջիկա 10 օրվա ընթացքում վերագործարկեն իրենց աշխատանքը։ Սրան զուգահեռ մենք ունեցանք նույն օրինակ Բելարուսը, հա, մի երկիր, որը որոշեց նման սահմանափակումների չգնալ եւ կարծես այստեղ որոշ համամասնություն մեծ, հա, տարբերություն չկա այն երկրների միջև, որոնք կարանտինային ռեժիմում էին, այն երկրների միջև, որոնք այդ ռեժիմում չէին։ Ի վերջո մեզ հիմա այս փուլում գոնե մեզ համար պարզ է թե կորոնավիրուսի դեպքում անհրաժեշտ էին նման խիստ սահմանափակումներ կամ առհասարակ կորոնավիրուսի նկատմամբ մեր վերաբերմունքն ինչպիսին պետք է լինի, քանի որ նույն մեր նախորդ արդեն հարցի շուրջ զրույցից էլ պարզ է դառնում, որ այո, գուցե մարդը կունենա կորոնավիրուս, բայց կմահանա այլ հիվանդության զարգացումից եւ այլն։ Այստեղ գիտեք նորից խնդիրը գալիս է նրանց, որ վիրուսը նոր էր եւ մենք աչքի առաջ ունեինք Չինաստանի օրինակը, որը նորից քննադատվում է տարբեր այլ գերտերությունների կողմից, ասելով, որ ինչ որ բաներ այնպես չէր ներկայացված, որ թվերը ինչ որ հավաստի չէին եւ գուցե մահերի քանակը ներկայացված եւ վարակվածության չափը, հա, հիվանդության տարածման չափը ճիշտ չէր ներկայացված, որի արդյունքում թվաց թե միակ աշխատող ճանապարհը դա կարանտինն էր, որովհետեւ իրենք արեցին եւ 1-2 ամսվա ընթացքում իրենց մոտ ստացվեց նոր դեպքերի թիվը հասցնել 0-ի։ Եվ բնականաբար այս օրինակը արդյունավետ օրինակը ունենալով աչքի առաջ շատ երկրներ փորձեցին կրկնել այդ օրինակը, որտեղ միայն այդ տարբերակներ իրենց աչքի առաջ որպես գործող մոդել։ Ինչքանով էր դա արդարացված, ինչքանով էր ճիշտ, դա միայն ժամանակը ցույց կտա, երբ վերջնական արդեն ունենանք վերջնական բոլոր երկրներում հիվանդության նվազում եւ երկրները սկսեն գնահատել իրենց մահերի թվերը, իրենց տնտեսական կորուստները, իրենց տնտեսության անկումը եւ արդեն ի վերջո կան ինչ որ ընդհանուր եզրակացության եւ միայն այս դեպքում հնարավոր կլինի ասել հաջորդ նմանատիպ վիրուսի բռնկման ժամանակ արդյոք այս մոդելն է արդյունավետ, թե գուցե ինչ որ համատեղ այլ եւ կարանտին եւ զուգահեռ այլ միջոցառումներ կամ կարանտին, բայց այդ ընթացքում տնտեսական ինչ որ գործունեության հնարավորություն եւ այստեղ միանշանակ իհարկե ես էլ ձեզպես պատասխան չեմ կարող տալ, ուղղակի պետք է նշեմ, որ իհարկե բացվելուն զուգահեռ մեր նպատակները, հա, մեր մոտակա կարճաժամկետ նպատակները պիտի մի փոքր փոխվեն։ Այսինքն թե ժամանակին մենք գնում էինք մեկուսացման բոլորի հայտնաբերման հետևից, հիմա մեր նպատակները ըստիս պետք է դառնան առավել անվտանգ դարձնել այդ աշխատանքային միջավայրերը տվյալ անձերի համար, մասնավորապես ասենք ինչ որ քանակից ավել կուտակումներ ունեցող աշխատատեսակների դեպքում դա ֆաբրիկաներն են, դա գործարաններն են, դա սննդի արդյունաբերությունն է եւ այլն եւ այլն։ Այսինքն այն ոլորտները, որտեղ մարդիկ կուտակվում են, խմբերով են աշխատում, տեսեք վերջին այնց այսօրվա նիստի ժամանակ նշվեց, որ 2 բռնկումներն էլ մեկը կապված է եղել, հա, 134 դեպքը կապված է եղել թաղման արարողության հետ եւ մյուսը կարծես բժշկական կենտրոնում ինչ որ խնդիրների հետ այդպես ներկայացվեց, այսինքն պատկերացրեք նույն կերպ բացվելու են մարդիկ 8-10 ժամ շփվելու են իրար հետ եւ ինչքան որ տարածվում են ինտերնետով այս չէ միշտ ալիքները հակալիքներ են բարձրացնում եւ տեսնում ենք ինչքան հակալիքներ կան, խոսում են բոլորը ամեն մեկը իր տեսակետն է հայտնում եւ մարդիկ չգիտեն որի հետևից գնալ, որին հավատալ, ինչպես վարվել եւ շատ հաճախ եթե հիմա դուրսն տեսնենք, որ մարդիկ զբոսնում են առանց դիմակ, մեքենաների շատություն կա, կամ մարդկանց կոնտակտ արդեն եւ այս դեպքում պիտի սպասենք թվերի աճի միանշանակ եւ աճելու են նաեւ բարդ դեպքերը, աճելու են նաեւ հիվանդանոցային դեպքերը, աճելու են նաեւ ինտենսիվ թերապիայի դեպքերը, այսինքն այնպես չի որ եթե մեր մոտ 1000 դեպքի վրա մենք ունեցել ենք 1.5% 2000 դեպքի վրա հա մոտավորապես 1.5%-ի չափով մահացության թիվ, դա չի նշանակում եթե մենք 10000 ունենանք, այդ թիվը պահպանվելու է, որտեղ համամասնորեն ավելանալու են հիվանդների քանակը, համամասնորեն շատ ավելի բուժ հիմնարկներ են ընդգրկվելու, համամասնորեն այդ տեղերը ինտենսիվ թերապիայի սպառվելու են եւ հետեւաբար մեր նպատակը այս պահին հնարավորինս իրազեկել, շարունակել ամենօրյա ամենժամյա ռեժիմով իրազեկումները, վերահսկողությունը եւ պիտի
ըստ իս պիտի անգամ ամեն արտադրամասում կցված աշխատող լինի, որը առավոտյան տեսնի ինչ վիճակ է, ջերմաչափվեն այդ մարդիկ, ովքեր աշխատանք են գալիս օրը, ասենք առավոտյան եւ երեկոյան, եւ հստակ այն ուղղությունը լինի, որ եթե մարդը հիվանդ է, եթե ջերմում է, ունի ախտանիշներ, նա հնարավորինս չայցելի աշխատանքի։ Եվ գուցե կարծում սա այս ուղղության փոփոխությունը պետք է տեղի ունենա, որովհետեւ մենք կանխենք հետագա մասսայական վարակման դեպքերը։ Ինչքանով դա կաշխատի, ինչքանով դա հնարավոր կլինի կազմակերպել, դա արդեն չեմ կարող ասել, բայց այդ այսպես ասած ստրատեգիա է, հա, երբ որ պատերազմում ես, փորձում ես մի տարբերակ, եթե սա արդեն իրեն սպառել է, պիտի փորձենք այլ տարբերակ, որ տնտեսությունը պիտի բացվի, արդեն կարծես թե չի քննարկվում, եւ հետեւաբար այստեղ պիտի գնանք հնարավորինս մարդկանց գիտակցությունը բարձրացնելու եւ հիվանդության մասին ավելի շատ ինֆորմացիա տալու, առանց վախեցնելու, առանց խոճապ տարածելու, բայց պարզ դիմակի կրումը, պարզ ձեռքերի լվացումը, պարզ իրարից սոցիալական հեռավորությունը այն մինիմալ բաներն են, որ պետք է անել։ Տեսեք, դուք նշեցիք, որ այո, ինչպես պատերազմում պետք է ստրատեգիական մոտեցումներ լինեն, փորձում ենք այս, հետո փորձում ենք այն եւ այլն, եւ նշեցիք ինֆորմացիայի առատության մասին, որը պետք է շարունակաբար լինի, որպեսզի մեզ պահի զգոն այն դեպքում, երբ այսպես ասած տնտեսությունը բացվում է։ Ինձ մի այսպիսի հարց է հետաքրքրում, ըստ ձեզ, որտեղից սկսվեց մեզանում այն խզումը լուրջ չվերաբերվելու իրավիճակին։ Նկատի ունեմ, տեսեք, մենք արտակարգ դրության ռեժիմում ենք, դեռ սահմանափակումների ռեժիմում ենք, սկզբնական շրջանում շատ ավելի խիստ։ Դրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ այո, կա հասարակության մի զանգված, որը շարունակում է դրան լուրջ չվերաբերվել։ Մենք փորձեցինք այդ մոտեցումը եւ հիմա գալիս ենք այն պատկերին, ինչին մենք այսօր արձանագրում ենք, եթե մենք հանում ենք արտակարգ դրության ռեժիմը, սահմանափակումները, կարանտինային ռեժիմը, ապա այս դեպքում ինչպես կարող ենք մարդկանց բացատրել եւ ինֆորմացիան տեղ հասցնել, որ պետք է շարունակել ավելի լուրջ վերաբերվել, որովհետեւ մեզ մոտ ստատիկ աճ է հիմա արձանագրվում։ Ճիշտն ասած, մարդիկ իրենք կսկսեն լուրջ վերաբերվել դրան, երբ որ արդեն ամեն ընտանիքում կամ ամեն կողքի հարևանի ընտանիքում կգրանցվեն դեպքեր, կգրանցվեն հիվանդության դեպքեր, աստվածչանի կլինեն ծանր դեպքեր, նրանք կհոսպիտալացվեն արդեն ավելի ինտենսիվ թերապիայի բաժիններ եւ ցավոք մարդիկ ավելի շատ հավատում են իրենց աչքի տեսածին, քան լսածին, քան ասածին, քան զգուշացումներին եւ իհարկե առաջին օրերին չեմ կարծում, որ մարդկանց տանը մնալը պայմանավորված էր նրանով, որ կարանտինային ռեժիմը ավելի խիստ էր կամ ոստիկանները ավելի շատ էին շրջում, իրական ուղղակի մարդիկ վախեցած էին։ Հետո եկավ մի պահ, երբ նրանք ուղղակի այդ անվանը սովորեցին։ Այսինքն, եթե սկզբից կորոնավիրուսը անմիջականորեն կապված էր մահվան ինչ-որ վախի հետ, մարդիկ սկսեցին տեսնել, որ չլավանում են, որ ամբողջ աշխարհում մարդիկ լավանում են եւ այլ, եւ այստեղ առաջ եկան արդեն իրենց մյուս հարցերը, որը բնականաբար, ինչպես ցանկացած արտակարգ իրավիճակում շարժվում են տարատեսակ ուժերի կողմից եւ ամեն մեկը դա փորձում է այդ խաղաքարտը իշահ իրեն օգտագործել, բայց այստեղ շահը հանրային առողջությունն է եւ նորից ու նորից բոլոր այն մարդիկ, բոլոր այն ինֆլուենսերները, որոնք ունեն աուդիտորիա, պետք է նրանք միավորվեն եւ նրանց կոչը լինի միասնական, այո, աշխատեք, եթե առողջ եք, դուրս եկեք, եթե որպեսզի տնտեսությունը եւ այդ մարդկանց հացի խնդիրը լուծվի, բայց մյուս կողմից նաեւ դա որևիցե կերպ չի հակասում դիմակ կրելուն, օրինակ։ Մարդը դիմակ կրի թե չէ, դա իր անձնական որոշումն է եւ եթե նա որոշի, որ կրում է դիմակ, դրանով իսկ մենք մի քայլ առաջ կգնանք ավելի առողջ հասարակություն ունենալու, ավելի պակասեցնելու հիվանդության վարակման տեմպը։ Եթե մենք ունենք մեծահասակներ տանը, ունենք ծնողներ, տատիկ, պապիկներ եւ կարողանանք նրանց համար ստեղծել ավելի իզոլացված, ավելի մեկուսացված պայմաններ, ապա էլի մի քայլ առաջ կգնանք, ունենք երեխաներ, թույլ չտանք, որ նրանց տատիկ պապիկները խնամեն, ասենք այդ շրջանում խնամքը ավելի երիտասարդ ուժերով կազմակերպենք, նորից մի քայլ առաջ գնանք, ասենք պարզ բաներ են թվում է, որոնց մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, բայց եթե մենք հոգնել ենք լսել նույն խոսքերը, դա դեռևս չի նշանակում, որ նրանք իրենց արդյունավետությունը կորցրել են, այսինքն ամեն օր նոր բան չենք կարող այսպես հորինել, հա, լավ գեղեցիկ հեքիաթներ հորինել, պարզ են, քայլերը պարզ են, կամ կլսեն, կենթարկվեն եւ մենք ունենանք ավելի սթափ վիճակ, կամ չեն ենթարկվի եւ հետո կսկսեն արդեն
ենթարկվել, երբ որ հիվանդությունը կհասնի ավելի լայն տարածման եւ ել եմ ասում, արդեն իրենց աչքով կտեսնեն այդ հետևանքները, եթե այդպեսին կլինեն։ Այս մեր ցուցանիշները, որ ստաբիլ են հիմա արձանագրում, մենք հաստատուն քայլերով գնում ենք պիկին, հա? Գնում ենք պիկին միանշանակ, որովհետև ու դեռ չգիտենք այդ պիկը որտեղ է, որովհետև երկրները, երբ որ նայում ես, իհարկե առաջատարները 100,000-ավոր դեպքեր ունեն արդեն եւ Ռուսաստանն էլ է մոտենում այդ առաջատարների ցուցակին, այստեղ խնդիրը նորից լայնամասշտաբ թեստավորումն է։ Մեզ մոտ էլ տեմպը արագացավ, երբ որ մենք ստացանք հնարավորություն ավելի լայնամասշտաբ թեստավորում անելու։ Իսկ երեխաների մասով ինչ նոր զարգացումներ ունենք, թեկուզ նաև համաշխարհային պրակտիկայում արդեն Երեխաների մասով առանձնապես այսպես ստատիստիկան եւ մոտեցումները չեն փոխվել։ Ի ուրախություն մանկաբույժների պետք է ասել, որ երեխաները տանում են ավելի թեթև, ավելի քիչ ախտանիշներով, չնայած նկարագրված դեպքեր նորից թոքաբորբերի եւ պոլիօրգան անբավարարության եւ սեպսիսի կա, բայց սրանք այն երեխաներն են, ում մոտ կան արդեն ուղեկցող քրոնիկական այլ հիվանդություններ եւ հիմնականում ռիսկի խումբը ասթմայով հիվանդ երեխաները, որոնք ունեն տարած թոքաբորբեր, բայց դրանք ինչ որ պատճառով, հա, ոչ լիարժեք լյավացած, սիրտ-անոթային համակարգի կողմից հիվանդություններ ունեցող երեխաներն են, թվերը առանձնապես չեն փոխվել, մոտեցումները չեն փոխվել, բուժումը լինում է ըստ սիմպտոմների, հա, այսինքն նայած որ փուլում ենք հայտնաբերում երեխային, դա կարող է տատանվել սովորական ջերմիջեցնող պրեպարատից, մինչև հակա թոքաբորբային արդեն լուրջ բուժում եւ նաեւ այն ինչը կիրառվում է մեծացների մոտ, քանի որ նոր հետազոտությունները ամեն օր գալիս են եւ դեռևս չունենք այնպիսի պրեպարատ, որը որ ասենք ունի մեծ արդյունավետություն։ Եվ վերջին հարցը երեխաների մասով առողջապահության նախարարությունը նշում է, որ պլանային պատվաստումները պետք է իրականացվեն սահմանված ժամանակացույցով եւ այլն։ Այս դեպքում ինչպես ենք մոտենում պատվաստման գործընթացին, երեխան ինչպես է հասնում պոլիկլինիկա, այդ ամբողջ process-ը ինչպես պետք է կազմակերպված լինի, որ նաև ծնողը տեղեկացված լինի, որ այնտեղ եթե նկատում է թերություններ, կարողանա ահազանգել դրա մասին։ Պոլիկլինիկաները սկսել են տարանջատել իրենց երեխաների պատվաստումների օրերը, այլ մեծահասակների այցելության օրերից, քանի որ գիտեք, մեր պոլիկլինիկաները մի միասնական շենքերում են, եւ նրանք հատկացրել են որոշ պոլիկլինիկաներ օրեր, կարծես որոշ պոլիկլինիկաներ նաև ժամեր, երբ որ միայն երեխաներն են այնտեղ։ Ես նորից ուզում եմ ասել, որ հերթական ալիքի ժամանակ բոլորը հիշում են իրենց այսպես հա անտիվակերը նորից ակտիվանում են, այսպես ասեմ, ցանկացած կապ չունի դա ինչ է կատարվում աշխարհում, եթե կա ինչ-որ մի հիվանդություն, վակցինայի դեմ մարդիկ սկսում են խոսել, ակտիվանալ եւ իհարկե բոլորը այս փակ վիճակում վախենում են այցելել հիվանդանոցներ, պոլիկլինիկաներ, իրենց երեխաներին տանել պատվաստման, բայց պետք է հիշել, որ այդ պատվաստումները հստակ ունեն կանխարգելիչ նշանակություն եւ նույն կապույտ հազի պարագայում, նույն կարմրուկի, կարմրախտի պատկերացնում եք, եթե հիմա այս վիճակում մի հատ էլ երեխաների շրջանում օրինակ կարմրուկի բռնկում ունենանք, դրա հետևանքները շատ ծանր գին կարժենան մեզ համար, մեր երկրի եւ մեր պետության համար, հետեւապես ես հորդորում եմ ծնողներին, ինքս երբ շփվում եմ ծնողների հետ, ասում եմ մի ուշացրեք, որովհետեւ այս դեպքում եթե ձեր երեխան առողջ է, մանկաբույժը կզննի նրան, նա կանցնի իր պատվաստումը, ինչպես կարգն է, կսպասի մոտ կես ժամ պոլիկլինիկայում կամ կարող են զբոսնել մայրիկի հետ շրջակայքում, մաքուր օդին գտնվել եւ այնուհետեւ գնալ տուն խորհուրդներով մոտակա 3-5 օրերի ընթացքում առավել ուշադիր լինելու։ Այո, պաշտպանիչ միջոցներով եւ մեկ եւս հարց շատ հակիրճ խնդրում եմ, եթե երեխան ունի կորոնավիրուս, բայց որը ձեւով թեստավորված չի, սիմպտոմներ չկա, ծնողը տեղյակ չէ տանում է երեխային պատվաստման կապույտ հաս, կարմրուկ եւ այլն, դա կարող է որոշակի բարդություններ առաջացնել։ Ոչ մի տվյալներ չկան հետազոտական դրա վերաբերյալ, կարծում եմ մոտակա ժամանակները նաեւ այդպիսի դեպքեր կկուտակվեն եւ մենք կարողանանք ավելի հիմնովին ինչ-որ բան խոսել։ Շնորհակալ եմ հանգամանալից զրույցի համար։ Տաղավարում էր Մուրացյան համալսարանական հիվանդանոցի մանկաբուժական կլինիկայի ղեկավար Մարի Դարակչյանը։ Շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին։